Ինչ վերաբերում է մտակարարի ընտրությանը, ես այդ հարցակնությունների ժամանակ շատ հաճախ լսում էի, որ խոսում էին դրամաշնորհի կամ մրցույթի մասին, բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ գումարը տրամադրվել է որպես սուբսիդիա. Այսինքն սուբսիդիան իր տրամադրման կարգով չի ենթադրում որևիցե մրցույթի անցկացում։ Սուբսիդիայի տրամաբանությունը հենց նրանում է կայանում, որ գնիչեցում է տեղի ունենում։ Եվ սուբսիդիայի տրամադրման կարգով չկա որևիցե մի կետ, որով որ պետք է ընտրվի առավելված գին առաջարկողը։ Այդ իսկ տրամաբանությամբ մրցույթ չի հայտարարվել իրականում, այլ ընդհանրապես հարցումներ է արվել կազմակերպություններին, թե ով կկարողանա այդ ծրագիրը իրականացնել։ Հարցումները հիմնականում կատարվել է ինտերնետից, հիմնականում ինչ-որ տեղեկատվություն հավաքելով, թե ովքեր կան ներկրող, կլինի ինտերնետից կամ ինչ-որ ստեղից ընդեղից, հա, տարբեր աղբյուրներից ենքանվոր, և իրանց տեղյակ ապահվել, որ նման ծրագիր է իրականացվելու, իրաց ուղարկվել է ծրագիրը, և իրանք պատասխանել են մեզ, որ իրանք կամ ցանկանում են, կամ չեն ցանկանում այդ ծրագիր մասնակցեն, որից հետո արդեն իրանց պատասխանները ներկայացվել են նախարարին, իսկ մատակարարի ընտրությունը կոնկրետ պետք է իրականացներ նախարարը, քանի որ համակարգող նախարար էր և միայն ինքն ուներ այդպիսի լիազորություն մատակարարի ընտրության։ Ես հիշում եմ, որ որոշ մատակարարների զանգել են, կանչել են, իրան գնացել են, եկել են նախարարի կամ փոխնախարարի մոտ բանակցությունների, որ ասեմ չեմ հիշում կոնկրետ թե ինչ գալիս, բայց հիշում եմ, որ զանգել, կանչել են, իրանք եկել են ինչ-որ բանակցությունների, և մի որոշ ժամանակ անց արդեն իմ հիշելով Սամվել Գալստյանը ինձ ասաց, որ արդեն ընտրվել է մատակարարը, և պետք է ծրագիրը իրականացնել ֆլեշ սահմանափակ պատասխանատվության ընկերությունը։ Ուրիշ երևույթը չեմ հիշում այս պահին ինչ խոսեմ, որ հարցերով, եթե ես տվում ծոսմունքների մեջ կնեմ այլ բաներ, որ այն ժամանակ հարցեր եղել է ու հիմա չեմ պատմում։ Սարգսյանը, Բարսեր Դեպլարյանը, Սամվել Գալստյանը, Սերգո Վաչոգյանը և ես։ Հետ ամբաստանյաններից ու մեկ ճանա չէ։ Ամբաստանյաններից ու մեկ ճանա չէ։ Անձամ։ Անձամ։ Նախարարին, որտեղ աշխատելու իրա հետ, և փոխնախարարին, որտեղ աշխատելու իրա։ Շփում ունեցել եք անձանց հետ։ Այդ երկու անձանց հետ։ Աշխատանքային առումով իհարկե ունեցի։ Ինչու՞ արդարացրեք ձեր շփումը առավել մասնակցությունը։ Սամվել Գալստյանը իմ վարչությանը խնամարկող, այսինքն կուրացիա անող փոխնախարարն է, իսկ Սերգո Վաչագյանը նախարարը, այսինքն նա հանձնարարությունները տալիս էր Սամվել Գալստյանին, Սամվել Գալստյանը արդեն ըստ հիերարխիայի տալիս էր ինձ, և ես կատարում էի։ Դու կամ միջապես Սերգո Գալստյանին հետ շատ քիչ հիմնականում ունեն ժամանակ, երբ որ ենթադրենք փոխնախարարը տեղում չէ, կամ մարզ է գնացել կամ ինչ-որ հանդիպման, այդ դեպքերում նախարարի հետ իհարկե առնչություն ունեցել ենք, և նաև շփում ունեցել ենք դիսպեչերականների ժամանակ, շաբաթը մեկ անգամ դիսպեչերականների իրականացում, և բոլոր վարչության պետերը այնտեղ ներկա էին լինում, ստանում են իրենց համապատասխան հանձնարարականները։ Չէ, այսօր դատարան ներկայացումը դա ամբաստանյաններից որևէ մեկը կամ ամբաստանյաններից պաշտպանող
Ոչ, միայն իմ փաստաբանների։ Որը գործի շրջանակում այլ ազի այդպես գործի ազի։ Գործի շրջանակներում ոչ, ոչ, գործի շրջանակներում ոչ։ Իսկ հիշեք, թե նախաքննության ընթացքում այս վարույթով քանի անգամ հարցակնվել ու ինչ դատավարական վարքավիճակով։ Եթե չեմ սխալվում, հարցակնվել եմ 3 անգամ որպես ՎԿ և 4 անգամ որպես մեղադրյալ, բայց հաստատ միգուցե 4 եւ 1 լինի, հաստատ չեմ հիշում։ Դատարանում ընդհանրական բնույթի տեղեկություններ հայտնեցին, ասում են 3 անգամ առնվազն կամ 4 անգամ հարցակնվել նախաքննության ընթացքում տարբեր դատավարական կարգավիճակներով, մի դեպքում ՎԿ-ի դատավարական կարգավիճակով, մեկ այլ դեպքում մեղադրյալի դատավարական կարգավիճակով, որևէ մեկը ձեզ սովորել է, ստիպել է համոզվել, որ ադրբեջանցի ցուցմունքներ տալ թե չէ։ Բացի այդ իմ նկարագրածից ուրիշ բաց եք ցույց տվել բովանդակությունը որպես ինչի մասն է խոսքը։ Եթե ուզում եք կրկնեմ, բայց ես ասացի, որ ինքը զանգեց, ասաց, որ երկար չեմ կարող խոսել, ես նմանատիպ ցուցմունք եմ տվել, որ նախագահն ասել, պայմանավորվածություն կա, որ պետքա գումարը պրոստը գործը կարճվի, գումար վերականգնվի, ու դրա համար, քանի որ ասել եմ, որ քեզ ես ասել եմ, դա դու ես ասա, որ ցույց չգամ, որ գործը չերկարի։ Ես էլ այդ ընթացքում հերոստատիսով անդադ տեսնում էի հարգելի դատարան, որ ընդհանրապես ինչ-որ մեկի դեմ գործ էին հարուցում, հետո ասում էին գումար վերականգնվավ, հետո բաց թողեցին, ասել դե երևի ես գործ դեմ ուզում եմ տես անել, բացին եթե ես էլ արդեն հոգնել էի անկեց ասած էլ, եթե քնչական մարմին գնալ գալուց ասի դե ինչ ասեմ, անեք բացնի եթե։ Իսկ ուրիշ մարդ կոնկրետ ցուցակի հետ կապած որ ասի, որ սենց պետքա ցուցակ հասկանաս, չի եղել։ Հարգելի անհրաժեշտ դուք ունեք երկու պաշտպան։ Այո։ Քրական բարոյթի ընթացքում եւս ունեցել եք պաշտպան։ Այո։ Ասում եք սպասումի անհամբեր դատարանի, որ գա այսօր ցուցակն, ու ասեմ, որ Սերգեյ Կարապետյանին զանգեց, ասած այդ բովանդակության տեղեկություններ կարող։ Այդ ձեզ պարզապես է ձեր պաշտպանների կողմից, թե դուք որպես ամբասնական ինչ իրավունքներ ունեք այս բարոյթի շրջանակներում։ Այո։ Բայց չի կարող ես սպասում ես օրը։ Միջև այդ հայտարարել դատարանը, որ Սերգեյ Կարապետյանը ձեզ զանգանեց, նա բովանդակության տեղեկություններ Սենք օրինակ առաջի դատական նիստին։ Դե ես մտածում եմ, ես հարցակնությունները նման դերերի հարցը, եթե այդ առաջի դատական նիստին այդքան էլ չեմ մտածի, բայց հետո մտածում եմ, որ այդ հարցակնությունների ժամանակ, քանի որ դրված էր արդեն հերթականությունը, թե ով երբ պետք է հարցակնվի, մտածում եմ երևի թե սա ավելի ճիշտ տարբերակա։ Հետո արդեն երբ որ ինքը, երբ դրա համար արդեն հետո էլ արդեն որ ինքը մահացավ, արդեն տենց իմաստ էլ չկար ավելի շուտ ասել։ Եկա գալու էր իմ հերթը ու ես պետք է ասեմ։ Նայեք, դուք ասում եք ցուցմունքով, որ քանի որ գրաֆական միջոցներով անընդհատ շրջանառում են տեղեկություններ տարբեր բարոյթների վերաբերյալ, ձեզ հետ Սերգեյ Կարապետյանը հայտնեց, որ պետք է այս բովանդակության ցուցմունքներ տա, այսպես կանցնենք քիչ այդ ցուցմունքի բովանդակության, որ դուք չբացահայտեցիք ըստ էության, ես փորձեմ հարցերի միջոցով հասկանալ դրա բովանդակությունը։ Դե ես մի շարք հարցեր եմ պատրաստել։ Մի մարդը իմ մոտ էսպայն առաջացած ձեր ուղաց ծուսմունքից, ծուսմունքով պայմանավորված, բայց մինչև էլ ձեր նախորդ, այսինքն նախաքննության ընթացքում տված ծուսմունքների հետ կապված իմ մոտ հարցերի առանձնացրել եւ պատրաստում եմ հարցերը տալ։ Բայց այսպայն այդ հարցերը չեմ տալիս, քիչ հետո կտամ, հարցերը պայմանավորված են ձեր տված ծուսմունքի բավարարությունից։ Ագինա ամբաստանը։ Այն երբ որ կարգավիճակ տվեցին կոնկրետ անձանց իրական գործը ասած դատարան, չհասկացած որ Ռիալ հնարավորություն ստացվել ուզի դուք ենթարկվեք քրեական պատասխանատվության։ Ինչի՞ է ենթարկվելական ժամանակ եւ տեղեկատվություն պահում ձեր մեջ։ Ու դրանից հետո հիմա ասում եք սպասում եմ ես օրվա ուզի դատարանում այդ առիթ ուզի դուք Կարապետյանների զանգալել եւ հարցնել որ այդ բովանդակության տեղեկատվություն։ Հարգելի մեղադրող, ըստ կներեք որ ընդհատեցի, ըստ էության ես դրանից հետո արդեն հաջորդ ցուցմունքով ես հրաժարվել եմ ես ցուցմունքից, եթե դուք նայեք։ Այսինքն ես ուզում ասեմ, որ ես հաջորդ եմ։ Լավ։ Ես քրեական բարդի նյութերին, այդ թվում նաև ձեր ծուսմունքների բովանդակությանը, այդ թվում նաև վերադարձի դատավարական կարգավիճակում տված ծուսմունքների բովանդակությանը քաշ ծառոթ է։ Դեր եմ թե բարդի յուրաքանչյուրը, ինչ բովանդակության տեղեկությունների քայլը։
Întrebăm după papasmane, timp arțării, el rocceamit papasmane, încerce timp arțării ca ceam. Să exerc o cară pe cea necesară, dar mă arăt că arțul ia iete până să vedea ca nu fi. Dar am zis că concret dansa asta ca cam prietena heta pentru unde a avut să ții, ai făcut mai zei în cap mare. Vor să vă gândiți ce zeci mele de ani de data oră când cartea vicea cu harța pendeți. Tu harța pendeți, zei pașmani de traiuția. Ai un caz cum e vorba de zeci de cartma, vorbesc mele de ani de grave, nu masin coroșul ca ea speț. Ce ați că ți-a fost de zot vremea să vedea că nu am masin ci ca o fost cline. Anța să mă cartma, pe capul nu merg la masin. Din ce geam ale cea hai pneți cu sus muncă, vor ai întrebări cu sunere, vor ai mici hai trăgai de data oră când cartea vicea cu hai pneți, iar cum înseamnă ce nu. Cam hai pe lec, ești pentru că e glasul, să-i lucra la vizionare, cu ori mă lucră. Իմ վերջին ցուցմունքով հենց դա է ասում, որ այն նախորդ իմ ցուցմունքը ճիշտ չի, այսինքն նոր ցուցմունք եմ տալիս։ Իմ վերջին ցուցմունքը հենց դրա մասին է, որ իմ նախորդ ցուցմունքը իրականության չի համապատասխանում։ Իսկ թե Սերգոյի զանգի հետ կապված ինչի չեմ ասել, իհարկե որ չի ասել, դաժե անհարմար զգացի, որ ասեմ թե մի համակցություն եմ արել, որ ինչ որ հավատացել եմ, որ դա սփան է։ Իսկ անհարմար զգացի, բայց հաստատում եք, որ դուք ենթարկվում եք պատասխանատվության։ Դրա համար հիմա ես ասում եմ այդ ամենը։ Իսկ անհարմար է զգացել դրա համար չայ, բայց այդ պահին ես ուղղակի չկողմնորոշվեցի, չգիտեի, երևի թե մտածել եմ, ոչ թե երևի թե մտածեցի, որ պետք չի նման բան ասել, որտեղ ինչ ասեմ։ Ինչ։ Արգելին մեղադրում, գիտեք, ոնց ես ես չի որ ամեն օր շփվում եմ, հա, քնչական արմինների հետ ու այդքան էս փորձ ունեմ ու գիտեմ, որը ասելն է իմ համար լավ, որը ասելը իմ համար վատ։ Այդ պահին, այդ ժամանակ ինձ տես թված, դրա համար ես այդ պահին ինձ տես թված, ու ես դրա համար իմ վերջին ցուցմունքով նաև ասում եմ, որ սա է իրականություն եւ ոչ իմ նախորդությունը։ Իսկ Սերգո Վաշագանչի զանգելու համար ինչի համար չեմ ասել, զուտ ուղղակի այդ պայմաններում ոչ ասեմ, ինձ թված, որ դա այդքան իրական չի ասել։ Անհարմար զգացեք, բայց հասկացեք, որ քրեական պատասխանատվության եք ենթարկվում։ Դե ես հասկացա, որ քրեական պատասխանատվության եմ ենթարկվում, ու նաև իմ հասկանալով, իմ կարծիքով, քանի որ ես ցուցմունքս փոխեցի, արդեն նոր ցուցմունք տվեցի։ Ես կարծում եմ, որ այդ ցուցմունքը արդեն պետք է գործի դուրս գա։ Հետո արդեն, երբ որ պաշտպանից հետ խոսացի, հասկացա, որ դուրս չի գալի, բայց անկեղծ ասած, Սերգոյի զանգի հետ կապված պաշտպանից եմ բավականին ուշ ասել, որտեղ դա շատ լավ, երբ որ բանկը ավարտվեց, ինքնին չնախակնություն ավարտեց։ Այս բանկի ուներ դրամատերերը ձեր պաշտպանության ավարտացում։ Այո։ Ծանոթացել եք բանկի ուներին։ Ամբողջությամբ չէ, թե շատ մեծա չէ կարող ցանկանալ։ Գոնե արդյունքը տեսել եք այս բանկի ուներին ձեր ծուսունքերի կան թե չէ։ Տեսել եմ։ Կարի ձեր ծուսունքերի կան։ Պաշտոնք հասկացա, որ ծուսունքերը նախորդ դարերից գործում չունեն։ Չտեսա՞ք որ այս բանկի ուներին ձեր ծուսունքերը։ Տեսա, բայց արդեն գործը։ Հարցեցիք դեր պաշտպանին։ Եթե ես նախինում իմ դիրքորոշումը, հետագայում ներողություն իմ դիրքորոշումը փոխել եմ, այն նախորդ ցուցմունքս ինչի՞ է մնացել առաքի ուտելը։ Հարցեցիք դեր պաշտպանը։ Չէ, անկեղծ ասած չհարցրեցի, բայց դե հասկացա, որ հիմա դատարանում գնալու է, դատականիստը գնալու է, ու ես հնարավորություն կունենամ արդեն դրա մասին խոսեմ դատական։ Բայց ինչի՞ դրա մասին բարձրացրեցի, երբ որ Սերգո Գարաբեյանը բարեկի ընթացքում մահացավ։ Այս Սերգո Գարաբեյանի ներկայությամբ ինչի՞ դրա մասին չբարձրացրեցի։ Կամ քրեական բարեկի ընթացքում դուք առերես հարցակումելու հնարավորություն ունեիք բարեկի յուրաքանչյուր մասնակցի հետ, ովքեր ձեր դեմ ցուցմունքներ են տվել, կայլին ձեր դեմ։ Ինչի համար չմիջնորդեցիք որպես Սերգո Կարապետյանի հետ, առնչվեք եւ այդ ձեր ցուցմունքը հիմա որ դատարանում հայտնվել, ընդդեմ Սերգո Կարապետյանին առավել հարցակումության ընթացքում։ Եվ հիմնավորեք ունես տեղյուսան այն դերակցությունները, որոնք դուք նախագահության ընթացքում հայտնել եք, հայտնել եք Սերգո Կարապետյանի օգտման։ Հարգելի դատախազ, եւ արդյունքում դերակցություն զերծ մնալու քրեական պատասխանատվությունից։ Քանի որ դատական նիստը սկսելուց հետո ընդհանրակարգը հետեւյալ կերպ գնաց, որ միջնորդություններ էին գնում, հա, ու հետո ընտրվավ նաև այդ հերթականությունը, եւ միջնադատական բարդում, միջնադատական բարդում, եւ նաև հետագայում, եւ նաև ընտրվեց այդ հերթականությունը, թե ով երբ պետք է հարցակնվի։ Ես նույնիսկ նախատիպության նախատիպում դատարանը նախատիպության, ոչ դատարան գա։ Քննիչի մոտ երբ արցակում։ Միջի դատարան գալու քննիչի մոտ այն մի անգամ որ վերջի անգամ որ կանչեց, դրանից դուրս չեն կանչել։ Դուք
Ինչի մասին, որ Սերգոյ հարցրեց, ես չեմ ասում, ես հայտնել եմ նախաքննության տակ։ Միգուցե ես ուղղակի ձեզ ճիշտ չհասկացա, ինչ եք հարցում, որովհետև ես ոնց կարամ ասեմ, որ նա քննչականում հայտնել եմ դրա մասին, երբ ես նոր եմ առաջին անգամ դրա մասին խոսում։ Ես առաջին անգամ եմ դրա մասին խոսում։ Նույնիսկ իմ հարազատները դրա մասին չգիտեն։ Հարցը Սերգոյ Ղարաբեդյանի օգտման մեջ տվել ենց ուսմունքը, որոն որ դուք ասում են, հավատ չի կամ ճիշտ չի։ Իրական վարիքի ընթացքում դուք առնված նրանից հետո, ենց ուսմունքը տալուց հետո, մեկ անգամ մեկ անգամ, իրականում երկու անգամ կանչվել եմ, երկու անգամ կանչվել եմ, առաջին անգամը կանչեցին, երբ որ ներկայացրեց բանը, այդ գործը, հա, որ ինձ իր ներգրավում է որպես մեղադրյալ, ես այդ ժամանակ ինձ վատը զգացի, նաև մենակ է, ասի ավելի ճիշտ կլինի փաստաբանի հետ կամ, այդ օրը ոչինչ չի խոսացել, ոչ մի ցուցմունք չի տրվել։ Ես հասակվել եմ մի անգամ այդ մի ցուցմունքով։ Եթե որ դուք ասում եք երկու անգամ, այն անգամ ես վատ եմ զգացել, խնդրել եմ, որ գնամ եւ դատապաշտպանի հետ գնամ։ Դուք հրավիրել եմ դրանից հետո նախաքննական բանի մոտ երկու անգամ։ Այս ձեր ցուցմունքը տվել եք, որը որ դուք ասում եք Սերգոյ Ղարաբեդյանի օգտման բաժը 2019 թվականի հոկտեմբերի 25-ին։ Վերջին ցուցմունքը, որ դուք նախաքննական բանի մոտ տվել եք, որը 2019 թվականի դեկտեմբերի 16-ին։ Մեղադրելի դատավարական պարտավիճակով։ Այս ժամանակահատվածում, այսինքն նոյեմբեր, դեկտեմբեր, առնվազն երկու ամիս ձեր ցուցմունքը տալուց հետո անցել է, երբ որ հրավիրվել եք նախաքննական մարմնի մոտ, եւ ռեալ հնարավորություն եք ունեցել նախաքննական մարմնին հայտնել, ինչ որ հիմա հայտնում եք դատարանին, դրանով իսկ քան որ արդեն իսկ ձեր նկատմամբ դիտակում է հարուցվել, դրանով իսկ ձեր զգալով իրական պատասխանատվությունից, նաեւ որպես մեղադրյալ հնարավորություն ունեիք միջնորդելու, որպեսզի ձեզ ավելացնեին այն անձի հետ, Հարգելի դատախազ, նայեք, երբ որ ես տվել եմ այդ ցուցմունքը, ինչի մասին որ ես խոսեցինք, որ դուք ասում եք երկու ամիս անցել է, դրանից հետո երկու ամիս երևի թե անցել է ու ինձ արդեն մեղադրանքը ներկայացվել, իսկ դրանից հետո շատ կարճ ժամանակահատված է անցել, որ ես ցուցմունքը տվել եմ, իսկ այդ երկու ամսվա ընթացքում ես գիտեի վերջ գործը պրծավ, հասկանում եք, ես գիտեի վերջ գործը պրծավ սրանով, հեսա գումարը դարձավ, ինչ ձեր պաշտպանների հետ։ Ես այդ ժամանակ իմ պաշտպանները դա չեմ ասել։ Ես այդ ժամանակ իմ պաշտպանները դա չեմ ասել։ Բարի ընթացքի վերաբերյալ հարցեր քննարկել եք ձեր պաշտպանի հետ։ Ոչ, ոչ այդ խորությամբ։ Ոչ, ասեն ինչ են ենթադրում։ Չէ, ոչ այդ խորությամբ։ Ոչ մի բան չեմ ասել։ Այդ խորությամբ չէ։ Իսկ քննարկել եք ձեր պաշտպանների հետ, թե դատարանը դուք ինչ լիազորություններ ունեիք։ Հայտարարություն անելու իրավունքն եք թե չունեիք։ Դուք իրավունքն եք թե չունեիք։ Երբ կարա Տենց մանրամասն չենք խոսել, որովհետև քան որ ընթացակարգը դատի ընթացակարգը արդեն սահմանվեց, թե երբ պետքա ցուցմունք տրվի եւ այլն եւ այլն, ես ենթադրեցի, որ հենց այդ ընթացակարգով պետքա գնա ու իմաստը չեմ գտե իրան հարցնելու, ես կարամ ենթադրեմ քեսից ինչ-որ ցուցմունք կամ տամ, չգիտեմ ինչ անեմ։ Ձեզ որպես 2008-ին բարձր մասնակցել եք վարչության պետ, գյուղատնտեսության նախարարության ու բուսադրության վարչության պետի պաշտոնը զբաղեցել եք ու պաշտոնական այնուհետև պետ զբաղեցել եք 2013-ից 2015 թվականների ընթացքում։ Կներեք 14-ի վերջ, 15-ի հունվարով ես դուրս եմ եկել, 15-ի ընթացքում չէ։ Ու նա այսօր ասում է բարձր մասնակցել հաստատական օրենքի շրջանակում, ասում այդ թվում նաև ձեր նախաքննության ընթացքում տված ցուցմունքից ելնելով։
Եթե չեմ սխալվում, ծուցկի մեջ կա, որ 15 թվականին ծեր որպես այդ ժամանակահատվածում ուսանողության վարչության պետք է գործառույթները, որ ուսանողության վարչության պետք է գործառույթները շատ ծավալուն են, երևի թե դրա համար ավելի ճիշտ կլինի պաշտոնի հանձնագիրը ուսումնասել, որ ես հիմա այնպես անգիր չեմ կարա հիշեմ ու ասեմ, բայց ընդհանուր առմամբ վարչության աշխատանքների կազմակերպում, այսինքն վարչությունը նամակ է գալիս, նամակագրությունը եւ այլն դրանց կազմակերպում, վերահսկողություն, որոշակի ծրագրերի ընթացքում, հա, այդ ծրագրերի կազմում, կառավարության որոշումների գրել եւ այլն եւ այլն։ Հիմնականում նմանատիպ աշխատանքներ։ Դուք ձեր վերադարձի բովանդակությանը ծանոթ եք, չէ՞։ Հիմա չեմ հիշի արդեն, բայց կարծացեմ։ Ներկայացած եք ինչի՞ մեջ։ Նորոգսի արդյունքը երկար է ծրագրի անվանումը, ես չասեմ,